Տաքսու անհատվարորդների մի խումբ այսօր 15 կետանոց նամակ է ներկայացրել նախագահ Սերժ Սարգսյանին, երկրի ղեկավարից պահանջելով ուշադրություն դարձնել իրենց խնդրին. «Տվեք մեզ կայանատեղի, ապահովեք մեր մեքենաները հաշվիչով և այլ պարտադիր պարագաներով, ստեղծեք աշխատանքային նորմալ պայմաններ, և հետո միայն պարտադրեք մեզ մտնել օրինական դաշտ և վճարել հաստատագրված գումարը»։ Թվարկելով տաքսիստների առաջադրած 15 պահանջները, ավտովարորդների պաշտպանության լիգայի ղեկավար Տիգրան Հովանեսյանն ու տաքսու վարորդ Արման Գալստյանն վստահեցնում էին, որ այս դեպքում կհասկանան, թե ինչու են պետությանը վճարում այդ գումարը։ Այդ բոլոր պայմանները մեզ կտրամադրի տրանսպորտի նախարարությունը, մենք կներկայանանք, պայմանագիր կկնքենք, որ մենք ցանկություն ունենք տաքսի վարելու, ունենանք այդ հաշվիչը, բոլոր պահանջները, որպեսզի կարողանանք ժողովրդին սպասարկելու, հետագայում էլ չեմ ուզում էլ տաքսի վարեմ, այդ ամենի չէ հետ կտամ։ Մենք էլ աշխատում ենք, ուզում ենք, որ ասենք, այս պետության մասնիկ լինելով, քաղաքակիրթ երկրում ապրելով, հարկ վճարենք, բայց հարկ չվճարենք, ինչ որ Հենց այնպես էլի։ Կառավարության սահմանած վճարները ըստ բողոքող վարորդների հիմնավորված չեն, մասնավորապես ինչու հենց 2500 դրամով պետք է հաշվիչ կապարակնքել, գովազդի համար 25000 վճարել կամ հենց 55000 դրամանոց հաշվիչ գնել։ Հատկապես չկա որևէ երաշխիք, որ պետական այրերը կարճ ժամանակից չեն որոշի մեկ սարքը փոխարինել ուրիշով։ Որպես նախադեպ վարորդները հիշեցնում են ժամանակին պարտադիր դեղին համարանիշները, որոնք այսօր այլևս չեն կիրառվում։ Մենք ապահովագրված չենք, ժողովուրդ ջան, որ նույնիսկ այդ 50-55000 այդ հաշվիչները դնելուց հետո մենք մի տարի հետո մեզ ուրիշ ինչ-որ մի բիզնեսմեն չի հայտնվի և իր հաշվիչները կառավարությունը մեզ չի պարտադրի։ Վարորդների պնդմամբ նոր օրենքը նաև անհավասար մրցակցային պայմաններ է ստեղծում մարզերի և Երևանի վարորդների համար։ Մայրաքաղաքում գրանցված տաքսիների համար սահմանված է 12000 դրամ վճարաչափ, մարզերում այդ գումարը կազմում է 8000 դրամ։ Երևանցի Արսեն Պետրոսյանն օրինակ առաջարկում է, այդ դեպքում թող վերահսկեն, որ մարզերի վարորդները մայրաքաղաքում տաքսի չվարեն։ Այդ անհավասարությունը պետքա վերացնեն։ Ուրիշ բան, եթե այդ մարդը տվյալ համայնքից դուրս չի գալի, մենակ իր համայնքում է վարում այդ մեքենան, թող ուրիշ գին նշանակեն։ Երևանյան փողոցներով հարցում կատարելիս պարզեցինք, որ անհատ տաքսիստներից շատերը հրաժարվում են հետևել նոր օրենքի պահանջներին, պնդելով, որ օրվա հաց վաստակելու փոխարեն չեն պատրաստվում գումար հավաքել հաշվիչի և մնացած այլ պարագաների համար։ Իսկ նրանք, ովքեր պատրաստվում են վճարել, ասում են, որ համաձայն չեն կառավարության հետ, ընդամենը փորձում են խուսափել տուգանքներից։ Դե հա, բա ինչ ենք արել, հեսա դիմումը գրել ենք, տվել ենք, որ բա ինչ անենք, ուրիշ ճար ունենք։ Առաջին պարագաները գումար է պետք որ դնես, 80000-ի մի ոչ ժողովրդի ձեպը փող կա։ Եթե ճիշտ խոսենք, որ պետք է միատ օրինական մի բան լինի, թե չէ։ Վարորդներ կան, որ ասում են, արդար չի, որ մարզի ժողովրդը 8000-ը վճարում, մենք 12000-ը վճարում, հետո իրենք այս են Երևանում քշում են։ Դե դա ճիշտ են ասում, բայց դա մի քիչ դժվար կլինի, պետք է կարգավոր են, դրանից էլ երևի ժամանակ է պետք, էլի։ Մարզերը բոլորը ստեղ են աշխատում, մարզերում ինչ ով կա որ։ Ռայոնից եմ քշում ստեղ։ Երևանցին էլ ստուց է քշում, ես 8 եմ տալու, իրանք 12։ Դրանով չէ նույնը մարզում քշել, այսինքն չկա։ Չէ, չէ, չէ։ Որտե՞ղ մարզումը դքամ գործ չկա։ Նորմալ են դեպքում, եթե մարզում այնտեղում աշխատեն, չգան ստեղ հանգարեն մյուսները։ Բայց գալիս են, չէ։ Հիմա այսօրվա վիճակով տաքսու 50% ռայոնից եկածներ են։ Ոչ, դա ինձ թվում է պարտադիր է շոչիկները, որովհետև ոնց կարող հաճախորդը նստի չիմանա ինչքան է։ Տեսա որ ձեր մեքենայի մեջ հաշվիչ չկա, չեք էլ պատրաստվում տեղ առնել։ Հաշվիչ եղել է, հանել են, որովհետև նորն են ուզում, մեր հին առած հաշվիչը արդեն հաշվի մեջ չի։ Ուղևորները չեն ասում։ Նույնն է, ուղևորին ավելի լավ է որ առանց հաշվիչ վճարի, քան թե հաշվիչը որ մինիմալից 3 կիլոմետրից փոխի 600 դրամ, որ քանի որ այտենց չի լինում, այտենց ճիշտ չկա։ Այսինքն դուք պատրաստվում եք դուգանքներ հետո վճարել։ Ես պատրաստվում եմ տաքսի չքշել ընդհանրապես։ Չեմ էլ ուզում անեմ, ինչի համար եմ անելու այդ 12000, եթե ես ոչ մի ձևով ապահովված չեմ տաքսի քշել, որտեղ կանգնում ես, այստեղ չգիտեմ, չի կարելի կանգնել, այնտեղ չի կարելի կանգնել։ Վերջում ավելացնենք, որ նոր օրենքին ընդդիմացող վարորդները մարտի 15-ին պատրաստվում են հերթական բողոքի ակցիան կազմակերպել Երևանում ավտոերթի տեսքով։